Ver kapir, samana bak yu, samana metsi samana bak. Ver kapir esor davuşi miyak yuna vur gyuri ev Azerbaycani dilkerum, men dilker çuneng. Esin gyurileri dilkeri dimasa. Որոշակի շեշտադրված ուշադրություն ենք դարձնում հատկապես մեր սահմանային գյուղերում եւ պետք է ասեմ որ Բերքաբերը առանձնահատուկ տեղ ունի այդ իմաստով որովհետեւ շատ ավելի մոտ է սահմանին այստեղ ունենք գործող կիրակնօրյա դպրոց շատ ակտիվ հոգեվոր հով ունենք Տեր արշավիր քահանան որ մակարավանքի հովն է եւ շրջակա գյուղերին ներառյալ Բերքաբերը ունենք նաեւ մարզական ակումբ որը սահման ՀԿ-ն է դարձյալ հովանավորում եւ տարբեր միջոցներ ենք փորձում ստեղծել հատկապես այս գյուղի երեխաների համար։ Պայծառ լուսավոր զավակներ ունենք այստեղ։ Իրենց հոգեվոր պահանջմունքը նաեւ իրենք չեն թաքցնում, արտահայտում են սովորելու ցանկությունը առկա է, իրենք այդ ձգտումը միշտ ունեն, ձգտում են եւ ոչ միայն երեխաները, մեծերն էլ։ Կատարումն օրինաց եւ մարգարեից դու ես Քրիստոս Աստված փրկիչ մեր որ լցես ամենայն հայրական տնօրինությունս քո դից եւս մեզ հոգովդ քո սրբով Գաղափարություն ամենեցուն Կստեղ որ այսօր գանկնել ենք Extreme Cafe-ն, անգերց ասած գաղափարը սկսեց սրբազան հոր միջոցով, ինքը առաջին երկու տարի առաջ ինքը հայտարարեց որ ուզում ենք այստեղ կաֆե սարքել, որ մարդիկ կան այստեն նորմալ կաֆե խմեն, ոնց որ ասենք Հուսեյն Բաղդադյան Երևանում, բայց ուղղակի մի քանի 100 մետր դիրքերից։ Նպատակը կոֆեն չէ միայն, այլ նպատակը որ մենք այս հողին կբելենք։ Երբ նոր եկել էի Տավուշ աշխարհ, առաջին անգամ այցելեցի Բերքաբեր համայն եւ շատ պատահական տներից մեկում, երբ հյուրընկալվել էինք եւ պատշգամբում սուրճ էին խմում եւ դիմացը լիճն էր եւ հակառակորդն էր մյուս կողմը, իմ մտքով անցավ, որ ինչու մենք չենք կարող մի գոտի ստեղծել, մի միջավայր, որտեղ մեր երիտասարդները, երեխաները եւ ընդհանրապես գյուղի բնակչությունը կարողանան գոնե այդ փոքրիկ այսպես կոչված ժամանցային հաճույք ունենալ։ Եվ լքված կամ մի կողմ դրված հովատուն ունենք, որը չէր օգտագործվում, վերանորոգվեց ամբողջությամբ, որոշեցինք, որ դա դառնա այն գաղափարի կրողը, որ կոչել են Cafe Extreme։ Այսինքն մի սրճարան, որը գտնվում է ճիշտ առաջնագծում, ուղղակիորեն երես-առ-երես իսկ կողմի հետ, մեր հակառակորդի հետ։ Եվ նաև միջավայրը ստեղծել, որպեսզի այդ հոգեվիճակը մի տեսակ փոխանցվի բոլորին։ Ուրախ եմ, որ մեր հրավերին արձագանքեցին Երևանից արվեստի սահմանին, հայ ձմեռպա կազմակերպությունները, մեր լավագույն արվեստագետները այսօրվա, նկարիչներ, ովքեր շատ սիրով հանձնարան ամբողջը գծագրել, այսպես դիզայն անել, որոշեցինք ներգրավել նաև մեր տարբեր շրջանի արվեստով զբաղվող մեր երեխաներին, այդ թվում Սևան Նագաշյանի անունով Հավեսին Սենյակ Վազաշենի երեխաները, Բերքաբեր համայնքի արդեն երեխաները եւ նաև Իջևանի Արևիկ սոցիալ կրթական կենտրոն առաջնորդանի Հովանու ներքո գործող եւ իրենց նաև միջոց ստեղծելու նաև մի եւս մի առիթ, որ իրար հետ ծանոթանան, ճանաչեն նորից, հասկանան թե որտեղ են ապրում, ինչ կերպով են ապրում եւ միևնույն ժամանակ իրենց հետն ու դրոշմը թողնելու այստեղ։ Սեփազանի երազանքը Բերքաբեր գյուղում ունենալ Extreme Cafe մեզ նույնպես շատ ոգևորել է։ Հատկապես ոգեշնչում է այն գաղափարը, որ
հայկական պետականության սյուներից մեկի եկեղեցու շուրջը հավաքվում են տարբեր կազմակերպություններ։ Եվ հրաշալի է, որ եկեղեցին այս գյուղում արդեն այսքան փոփոխություններ բերել է, որ այսպես դեպի հավատ են եկել մարդիկ։ Փորձում ենք այս պատերը ծածկել ինչ-որ նկարներով, ինչ-որ հեշտակներով, ինչ-որ ամպերով եւ այլն։ Գյուղը այնքան սիրուն է, որ իրան զարդարել պետք չի։ Բայց գյուղի գեղեցկությունը տեսնելու համար պետք է տեսնես ինչ-որ մի հատ արվեստին մոտիկ մի բան, որ նաև այն տեսնես։ Երեխեք այնքան շատ են, որ իրանք իրանց գույներն են հնարում արդեն ինչ ուզում անում են։ Արմինե Պետրոսյանը, հայ ձմերպապ հիմնադրամի տնօրենը, երբ որ ասեց, որ սենց միտք կա, սրբազանը ուզում է էքստրիմ կաֆե բացի սահմանին, ես էլ երեխեքին ասեցի, շատ ոգևորվեցին ու անպայման ուզում էին, որ մասնակցենք, ու հենց այսօր էլ եկանք, մասնակցեցինք եւ նկարեցինք այս հիանալի նկարը, էքստրիմ կաֆեի այսպես մուտքը, ու շատ ուրախ ենք, որ մեր ներդրումը ունեցանք, նաև Վազաշենի Հավեսին սենյակը, սահմանից եկավ սահման ու նկարեց Հավեսին նկար։ Ես հիմնակ Տավուշի առաջի գյուղից եմ, որ ունի սահմանի մոտիկ սենց լավ գունավոր կաֆե։ Կուզում եմ, որ ուրիշ տեղերին էլ շատ ունի, որովհետև դե առաջի, որ ունեն մեզ սրճարան, երկրորդը սահմանակից է, սահմանից հանգստանալ կամ թեկուզ։ Իրանց կամքի ուժ է տալ էլի բան պաշտպանելու համար։ Ես Էդան եմ, ապրում եմ Բերքաբերում։ Ես մեր առաջին կաֆեն է, ես եկել եմ, որ պատերը ներկեմ։ Կատու եմ նկարել, արջուկ եմ նկարել, տնակ եմ նկարել ու ոչ բան։ Երբ մենք մտածում ենք, թե ինչպես ձևակերպենք այս միջոցառումը, այսպիսի տողեր ծնվեցին։ Նրանք մեզ գնդակներ, մենք նրանց արվեստ։ Նրանք ավեր, մենք արարում։ Եվ կարծում եմ, որ հենց սրա շուրջ կձևավորվի հավատի, հույսի եւ ուժի ընկորիզը, որը պետք է օգնի, որպեսզի Բերքաբերցին մնա իր հողի վրա, այնպես ինչպես Վազաշենցին ոգևորված է Հավեսին սենյակով։ Ձիթենին խաղաղության և պտղաբերության խորհուրդն ունի, և նաև մեր մաղթանքն է, որ մեր այս գյուղում և սահմանի ողջ երկայնքով այդ իսկապես ավետաբեր խորհուրդ դառնայինք, այնպես ինչպես Նոյ Նահապետը Ձիթենինը ստացավ որպես խաղաղության, Ձիթենի ճյուղը ստացավ խաղաղության աղավնու միջոցով որպես խաղաղության և մարդկության, կենդանության, պտղաբերության առհավաչը, այնպես էլ մենք այդ սիրով ու աղոթքով ենք տնկել, որպեսզի նաև այդ խորհուրդը իրականանա, և ուսանք, որ մեր մաղթանքի և աղոթքին ականջալուր կլինի Աստված և մարդիկ և հիմնական խաղաղություն կլինի մեզ մոտ։ Շատ կարևոր է, որ մենք հասկանանք, որ սահմանը սկսվում է հենց այստեղից և հայրենիքի փեշն է սա։ Մենք կարծում ենք, որ այս կարգի միջոցառումները պիտի շարունակական լինեն, և շատ ուրախ ենք, որ այս ամեն ինչի առանցքը հայ առաքելական եկեղեցին է։ Սա ոչ թե սոսկ, այդպես ժամանցային տրամաբանությամբ ինչ-որ մի կետը լինելու, այլ լինելու է կյանքի նկատմամբ ունեցած դրական վերաբերմունքի արտահայտություն։ Մուտքը ազատ է, ելքը վճարովի, այնպես որ բոլորին հրավիրում ենք։